Երկիր դերասանները Արփի Գաբրիելյան եւ Միհրան Ծառուկյան զույգը համարվում են հայկական շոու բիզնեսի գործունեացուկերից մեկը։ Վերջիններս իրենց աշխատասիրության շնորհիվ հիմնեցին Pan Armenia Media Group-ի հետ համատեղ Միհրան Արփի ստուդիան, որտեղ դասավանդում են երգ, պար, դերասանի վարպետություն, բեմական խոսք, հաղորդավարություն եւ այլն։ Ստուդիայի աշակերտներն արդեն հասցրել են տարբեր երաժշտական մրցույթներում փայլուն արդյունքներ գրանցել։ Արփին այսքանով չի բավարարվում, սակայն վերջինս նաև հետաքրքրված է շրթներկների արտադրությամբ։ Վերջինս է պատկանում Ferralix Արփի շրթներկերը։ Այն իր բարձր որակով մուտք է գործել լավագույն պարֆյումի խանութ-սրահներում։ Հայաստանում շրթներկները կարող եք ձեռք բերել Hermitage պարֆյումի սրահներից։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին եւ ամենաթեժ լուրերից։